Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք ձեզ քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքում։ Արամ, պետք է խնդրեմ մի փոքր ներկայացնես մարտի 23-ին ժամը 22:45-ին ինչ բացահայտումներով լի հաղորդում ենք պատրաստել մեր հայրենակիցների համար։ Ողջույն, Արտուր, եւ սիրելի հայրենակիցներ, մարտի 23-ին ուղիղ ժամը 22:45 ես ձեզ կներկայացնեմ եւ կբացահայտեմ, թե ինչպես հեռավոր 2003 թվականին Ռոբերտ Քոչարյանը եւ նրա ընկերուհի Բոսյակ Տիգրան Սարգսյանը համատեղ վաճառեցին, գրպանեցին, գողացան Հայաստանի Հանրապետության սեփականություն հանդիսացող 1 տոննա 400 կիլոգրամ ոսկին, եւ նաեւ կներկայացնեմ, թե ով է իրականում տիրապետում եւ ում է հասել այն հայտնի տեսանյութը, որտեղ սեռական բնույթի գործողություն են իրականացնում Բոսյակ Տիկոն եւ համասեռամոլ, կարելի ասել, Ռոբերտ Քոչարյանը։ Շնորհակալություն, Արամ, քեզ, իսկ դուք, սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքին, որպեսզի մարտի 23-ին ժամը ուղիղ 22:45-ին բացահայտումներով լի հաղորդաշարը բաց չթողնեք։